Սաղմոս 7-րդ, աղոթք արդարության համար։ Ով Տեր, իմ Աստված, ես քեզ եմ ապավինել։ Փրկիր ինձ իմ բոլոր հալածողներից և ազատիր ինձ, որ առյուծի պես չհոշոտեն իմ անձը ու պատառոտեն և ազատող չլինի։ Ով Տեր իմ Աստված, եթե ես վատ բան եմ արել, եթե անիրավություն կա իմ ձեռքերի մեջ, եթե չար եմ հատուցել ինձ հետ խաղաղ եղածին, եթե կողոպտել եմ զուր տեղն ինձ նեղացնողին, ապա թող թշնամին հալածի իմ անձը և հասնի ինձ։ Իմ կյանքը կոխոտնի գետնի վրա և իմ փառքը բնակեցնի հողի մեջ։ Վեր կաց ով Տեր, քո բարկությամբ, բարձրացիր իմ թշնամիների կատաղության դեմ և արթնացիր ինձ համար։ Դու սահմանեցիր իրավունքը, ազգերի ժողովը թող շրջապատի քեզ և նրանց վրա իշխիր բարձրունքներից։ Տերը դատաստան է անում ազգերի վրա, դատիր ինձ Տեր իմ արդարության և իմ անմեղության համեմատ, որ կա ինձանում։ Թող վերջանա ամբարիշտների չարությունը և հաստատիր արդարին, որովհետև դու ով արդար Աստված, սրտեր ու մտքեր քննող ես։ Իմ վահանն Աստված է, որ փրկում է սրտով ուղիղներին։ Աստված արդար դատավոր է և Աստված ամեն օր բարկանում է ամբարիշտի վրա։ Եթե մարդը ետ չդառնա, նա պիտի սրի իր սուրը, իր աղեղը լարել է և պատրաստել։ Մահվան գործիքներ է պատրաստել նրա համար և պատրաստ է պահել իր հրավառ նետերը։ Ահա նա անօրենություն է երգնում, հղացած է չարությամբ և խաբեություն է ծնում։ Հոր փորեց և խորացրեց, բայց ինքն ընկավ իր շինած հորի մեջ։ Նրա չարությունը պիտի գա իր գլխին, նրա անիրավությունը իր գագաթի վրա պիտի իջնի։ Ես պիտի փառաբանեմ Տիրոջը իր արդարության համար և սաղմոս ասեմ Բարձրյալ Տիրոջ։